ստացիր այս ռեյքի էներգիան մաքուր աուրա ստեղծելու համար։ Մենք բոլորս գիտենք, որ աուրան դա մեր մամնի շուրջը եւ աուրա ունեն ոչ միայն մարդիկ, այլեւ բույսերը, կենդանիները եւ նույնիսկ անշունչ առարկաները, եւ աուրան կարող է կեղտոտվել։ Աուրան դա նաեւ պաշտպանիչ շերտ է մեզ համար, որպեսզի տարբեր էներգետիկ ցածր վիբրացիոն մտքեր կամ էներգիաներ չներխուժեն մեր համակարգ եւ չվնասեն մեզ։ Ցանկացած հիվանդ մարդ, ցանկացած պրոբլեմներով մարդ, ով ունի խնդիրներ, բացական մտքեր, էներգիայի պակաս, միանշանակ աուրայում ունի խնդիրներ։ Նրա աուրան, այսպես ասած, կամ ծակ է, կամ բարակ է, եւ աուրան կարելի է մաքրել եւ ամրացնել։ Նստեք ծալապատիկ կամ ուղակի աթոռին։ Փակեք աչքերը, խորը ներշունչ, ու արտաշունչ թող լարվածությունը, եւս մեկ ներշունչ, արտաշունչ թող լարվածությունը ավելի խորը մակարդակներում, եւ երրորդ ներշունչը։ Արտաշունչ գնա ներս հետևի շնչառությանը, շնչառական շրջապտույտին, կոնե շնչին եւ արտաշնչ։ Խորը ներշնչիր, վարտաշունչ դանդաղ ու հանգիստ կարող ես բացել աչքերը։